Արարատ գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցում հավատացյալ քրիստոնյաները Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետի ուխտի պատարագին են մասնակցում։ Գյուղը 1820-ականներին հիմնել են Պարսկաստանի Մակու քաղաքից ներգաղթած հայերը։ 1836 թվականից սկսել են Սուրբ Հակոբ եկեղեցու կառուցումը։ Մինչ եկեղեցին կկառուցվեր, գյուղացիներն ավանդաբար Սուրբ Հակոբի տոնին ուխտի են գնացել հարևան Ակորի գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցի։ Երբ երկրաշարժի հետևանքով եկեղեցին խոնարհվում է, գյուղացիները ձեռնամուխ են լինում սեփական գյուղում սիրելի սրբի անունը կրող այս եկեղեցու կառուցմանը։ Այդտեղ կար նաև մի սառնորակ աղբյուր, որից սայլերով այստեղի բնակցությունը ջուրը կրեց, բերեց, այստեղ հիմքերի մեջ խառնեց այս եկեղեցու։ Անգամ հեռվից հավատացյալներ են գալիս եւ ասում են, այս եկեղեցում մեկ այլ զորություն ենք մենք զգում, որտեղ այս եկեղեցու հիմքերում կա հենց Ակորի գյուղից բխող սառնորակ աղբյուրի ջրից մասունքներ։ Եկեղեցին բազմանդամ հոգևոր համայնք ունի եւ մշտապես եղել է բարերարների ու հավատացյալների հոգածության ներքո, ասում է Տեր Դավիթ Քահանասահակյանը։ Վարդան Ստեփանյանի ու մյուս խաչքավորների հովանավորությամբ վերանորոգվել է գմբեթը, եկեղեցին ու հարակից տարածքն ամբողջությամբ բարեկարգվել են։ Դեռ խորհրդային տարիներին Վարդան Ստեփանյանի հոր միջնորդությամբ եկեղեցին դադարել է որպես պահեստ գործել ու եկեղեցու դռները նորից բացվել են աղոթքի համար։ 4 Երևանաբնակ միանձնավորություն, դա ճիշտ պատմություն է։ Երազ էր տեսել, եկել էր գյուղում, ընկել էր փողոց-փողոց փող էր հավաքում, որ ավելի բարեկարգի, սարքի եկեղեցին։ Հայրիկն իմ անունը կանչել է, ասել է մենք հարի տիրություն արա, որտեղ կոմունիստների ժամանակաշրջան էր, հնարավոր չէր նախաձեռնություն անեմ, մենք գումար կտանք։ Այդպես վերականգնվեց, գրիշը ամբողջությամբ փոխվեց, ներսը գաճվեց։ Եկեղեցու ու նրա զորության մասին գյուղացիները մեծ աթիվ հրաշքների մասին են վկայում։ Աբգար Շադոյանն իր նախնիներից լսածն է պատմում։ 1941 թվականի հայրենական պատերազմի ժամանակ գյուղացիներից մեկը ռազմաճակատ մեկնած տղայից 2-3 տարի որևէ լուր չուներ։ Մինչ պետությունը որոշում է տղային անհետ կորած, զոհված ճանաչել, մայրը մեծ հավատով գալիս է հենց այս եկեղեցի, խնդրում սրբի բարեխոսությունը։ Եվ ասում եմ, ես գիշերը երազ տեսա, երազիս ասում եմ, մի հատ սպիտակ շորերով, սպիտակ մորուսով մարդ եկավ, ասեց, դու քո աղոթքը լսելի այլ է ինձ, եւ մենք բարեխոս ենք տիրոջ առաջ քո որդու համար, դու լուր լսելու ես։ Եվ դրանից մեկ օր, երկ օր հետո իր որդուս նամակ է ստանում, մահացավ մեծ տարիքում արդեն, տեսել եմ նաեւ այդ ծերունուն ես, եւ ինքն էլ էր ասում, որ ես իմ մայրիկի աղոթքների շնորհիվ եմ ապրել, որովհետեւ մի քանի անգամ վիրավորված էր, ոտքից կաղում էր արդեն։ Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետի ուխտի պատարագը մատուցեց Մայրաթորի միաբան Տեր Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Եկեղեցի բերվեց նաև սրբի մասունքը։ Հավատացյալները հաղորդակցվեցին սրբի մասունքի հետ, զորանալով սրբի բարեխոսությամբ։ Հետպատերազմյան ու համաճարակի այս օրերին հատկապես հայր սուրբը հորդորեց աներեր մնալ քրիստոնեական հավատի մեջ։ Կարող է աշխարհի բոլոր դիտելիքները ունենանք, կարծես թե դասեր պիտի քաղենք հետպատերազմական, եւ փորձենք զանազան այլ ուղություններով գնալ, ուղակի գիտությունը պիտի զարգացնենք, ուղակի ռազմագիտությունը պետք է զարգացնենք, բայց եթե նորից ու նորից Աստված չլինի մեր կյանքի կենտրոնական գաղափարը, եթե Հիսուս Քրիստոս չլինի ամենքիս համար այն դուռը, որի միջոցով պիտի մտնենք եւ պիտի փրկվենք, սիրելիներ, շատ հեռու պետք է չգնանք։ Հավարդ պատարագին հիշատակ պատերազմում զոհված հայորդիների երգչախումբը շարականներ ու տաղեր կատարեց։ Պատերազմի այս լռության ընթացքին, որ ցանկացած երաժիշտ մշակութային գործից բոլորս էինք հարկադրաբար լռում, վերջապես ուզեցանք հաղթել այդ լռությունը եւ ունենանք մեր աղոթքը եւ մեր ննջեցյալ զինվորների, մեր հայ ժողովրդի համար, եւ խախտենք իսկապես այդ լռությունը։ Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետն ապրել է 4-րդ դարում, թեև տոնի հոգևոր խորհուրդն արդիական է նաև այսօր ու հատկապես այս օրերին։ Հայր Սուրբը Մծբնա հայրապետի աներեր հավատի օրինակով է քաջալերում ժողովրդին։ Հավատքի մեր կյանքի մեջ ունենանք ամրություն, երբեք չկոտրվենք, ինչպես որ հայրապետը, երբ որ Նոյան Տապանի մասունքը պետք է բերեր եւ չը հուսահատվեց իր ճանապարհին, եւ Աստված տեսնելով նրա նպատակասլացությունը ընդառաջ գնաց, եւ հրեշտակը
իրեն քնի մեջ բերեց եւ մասունքի մի հատված բերեց եւ տվեց հայրապետին, նույն ձեւով նաեւ յուրաքանչյուրիս քրիստոնեական կյանքում Աստված ցանկանում է, որպեսզի մեր կարելին անենք ընդառաջ գնալու իրեն, եւ այն պահին, երբ որ այլևս անկարող պիտի լինենք շարունակել, Աստված ինքը պետք է ընդառաջ գա եւ մեր ցանկությունները, մեր իղձերն ու աղոթքները պետք է պատասխան տվեն։ Վերջում հավատացյալ ուխտավորները մասնակցեցին մատաղի հյուրասիրությանը։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։